2023 թվական մայիսի 5 Կոտայք մարզային հեռուստաընկերություն եւ իհարկե Բարի լույս ծրագիր, Բարի լույս եմ ախտում բոլոր բոլորիդ, որ միացաք մեզ եւ իհարկե դիտում եք մեր առաջին ծրագիրը միասին։ Առաջարկում եմ այս 1 ժամը լինենք միասին եւ իհարկե հետևենք մեր հեռուստաընկերության աշխատանքներին։ Ես Երևան Մարիան եմ, սիրով ողջունում եմ այս հրաշ տաղավարից։ Արևոտ լուսավոր օր է դրսում եւ ես ձեզ մաղթում եմ, որպեսզի ձեր կյանքն էլ լինի հենց այդպիսի արևով, ջերմությամբ լեցուն։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, բարձրացնել տրամադրությունը եւ իհարկե մեկնարկել մեր Բարի լույս ծրագիրը։ Գնացինք։ Բարձր տրամադրությամբ վերադառնում ենք տաղավար եւ իհարկե մեկնարկում մեր աշխատանքը։ Այսօր մայիսի 5-ն է, ես առանձնատուկ ուզում եմ շնորհավորել բոլոր մեր հոբելյաներին, որ ծնվել եք այս հրաշք օրը, արևոտ լուսավոր օրը։ Ամենակարևորը մաղթում եմ առողջություն եւ իհարկե խաղաղ երկինք բոլոր-բոլորիդ եւ իհարկե առանձնացված մեր ծննդյան տարեդարձներից ես այս պահին ընթերցում եմ սիրով ձեզ համար եւ ծանոթացնում այն մարդկանց կյանքը, ովքեր ծնվել են հենց մայիսի 5-ին։ 1818 թվական մայիսի 5-ին Պրուսիայի թագավորությունում է ծնվել գերմանացի փիլիսոփա, տնտեսագետ, հասարակագետ, գրող, պոետ, քաղաքական լրագրող, սոցիոլոգ եւ հասարակական գործիչ Կարլ Մարքսը։ Ծնվել է ծագումով հրեա փաստաբանի ընտանիքում։ 1830-35 թվականներին սովորել է Տրիրի Ֆրիդրիխ Վիլհելմ գիմնազիայում, 1835-41 թվականներին նախ Բոնի, ապա Բեռլինի համալսարանների իրավաբանության ֆակուլտետներում։ Իրավագիտությամբ, պատմությամբ, օտարալեզուներով զբաղվելուն զուգընթաց Մարքսը Բեռլինի համալսարանում ուսումնասիրել է փիլիսոփայություն, Հեգելի պատմականության դիալեկտիկական մեթոդը, հարել է երիտ հեգելականներին։ 1867 թվականին Համբուրգում լույս է տեսել Մարքսի գլխավոր աշխատության Կապիտալի առաջին հատորը։ Մարքսը Կապիտալում վերլուծել է հասարակության տնտեսական կյանքը, հանգել հասարակական կեցությունն է որոշում հասարակական գիտակցությունը գաղափարին։ Ըստ Մարքսի, հասարակության պատմական գործընթացում վճռական եւ որոշիչ գործոնը նյութական արտադրությունն է։ Կյանքի վերջին տարիներին Մարքսը գործուն մասնակցություն է ունեցել պրոլետարական կուսակցության ձևավորմանը։ Մարքսի եզրույթի հիմնադիրն է եղել Ֆրիդրիխ Էնգելսի հետ միասին, որը նշանակում է փիլիսոփայական, տնտեսագիտական եւ քաղաքական ուսմունք, որին քաղաքական զանազան կուսակցություններ ու շարժումներ տարբեր մեկնաբանություններ են տվել։ Այսպիսին էր Կարլ Մարքսի կյանքը, մարքսիզմ եզրույթի հիմնադիրն է եղել Ֆրիդրիխ Էնգելսի հետ եւ իհարկե Կարլ Մարքսին հայտնի է շատ-շատերից եւ իհարկե նրան գիտեն իրավագետները եւ իհարկե հոգեբանները։ Սա փիլիսոփայության միջուղ է, որը մենք ուսումնասիրել ենք մեր ուսումնառության տարիներին։ Եվ 1846 թվականի մայիսի 5-ին Լեհական թագավորության Վոլյա Օքշեսկայում է ծնվել Լեհ գրող Հենրիկ Սենկևիչը, լրիվ անունը Հենրիկ Ադամ Ալեքսանդր Պյուս Սենկևիչ։ 1905 թվականին արժանացել է գրականության Նոբելյան մրցանակի, գրել է բազմաթիվ պատմական վեպեր, այդ թվում Կրակով և Թրով, Ջրհեղեղ, Պան Վոլդևսկի Եռագրությունը։ Եվ 1894-96 թվականին գրել է Յո Էրթաս էպիկական վեպը, որում պատկերում էր մեր թվարկության առաջին դարի քրիստոնյաների նկատմամբ Ներոն Կայսեր հալածանքները։ Խաչակիրներ վեպը նվիրված Տևտոնյան միաբանության ծավալապաշտական նկարտումների դեմ լեհերի և լիտվացիների պայքարին։ Հենրիկ Սենկևիչի մի շար երկեր թարգմանվել են հայերեն։ Սենկևիչի ամերիկյան նովելներ գրքում զետեղված են պատմություններ, որոնք գրվել են դեպի ԱՄՆ նրա կատարած ուղևորության արդյունքում։ Սենկևիչն այս պատմվածներում նկարագրում է ԱՄՆ-ում հայտնված լեհերի ճակատագրերը, խոսում է նաև տեղաբնակների խնդիրներից, ամենամեծ նովելներից մեկում Պրերիաների միջոցով վերնագրով Սենկևիչը պատկերել է գաղթականների առօրյան։ Այս գաղթականները կտրում ասում են արևմտյան նահանգները, որոնք նկարագրված ժամանակահատվածում համարյա բնակեցված չեն։ Սա էլ Հենրիկ Սենկևիչի պատմություններ կյանքի մի փոքրիկ դրվագով Յո Երթաս։ Սա կարդացել եք բոլորը, գիտեք, ես նորություն չեմ հայտնաբերում։ Եվ այս պահին հարգելի հեռուստադիտող, վերցնում ենք մեկ գավաթ սուրճ, գալիս ու չենք հեռանում մեր հեռուստաընկերությունից և իհարկե դիտում ենք Բարի լույս ծրագիրը հաճելի երաժշտության հնչյունների ներքո, որից հետո վերադառնում ենք տաղավար ու դիմավորում մեր այսօրվա հյուրին։ Գնացինք։
Վերադառնում ենք տաղավար եւ սիրով ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա հյուրին, իմ հյուրն է երգիչ Մարտին Մուրադյանը։ Բարի լույս Մարտին ջան։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, ձեր ինչպես է։ Շնորհակալ ենք, շատ լավ, մենք արդեն աշխատում ենք, իհարկե լավ ենք եւ իհարկե լավ ենք, որ դուք արդեն մեզ մոտ եք եւ մեր հրավերը չմերժեցիք։ Ինչպես է առասարակ սկսվում մեր երգչի առավոտը, քանի որ բուրըն կյանքից աշխատանքային ստեղծագործական կյանքից հետո պետք է մարդը մի փոքր հանգստանա եւ իհարկե ուշ արթնանա, այսօր թերևս շուտ եք արթնացել, որպեսզի մասնակցեք մեր բարելույս ծրագրին։ Ահ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ճիշտ ասած, շատ վաղուց առավոտները արդեն չեմ էլ հասցնում արթնանալ, որովհետեւ գործի բերումով շատ ուշ ենք վերջացնում ու փորձում ենք ամենայն դեպս մեր օրը լիարժեք լինի մեր զապիսներով, մեր ձայնագրություններով։ Օրեր են լինում, որ անցնում է որպես այդպիսին, ասենք, տեսահոլովակներ նկարելով ու հիմնականում ծանրաբեռնված։ Դե բնական ստեղծագործող մարդու եւ երկի մշակութային մարդ լինելով դա բարդ է մի փոքր։ Այ երբ հասկացա, որ երկը քոնն է, Մարտին ջան, որ տարիքից ես երգում, ինչ ստեղծագործություններով ես հանդես գալիս։ Ճիշտ ասած, երգում եմ շատ փոքր տարիքից, ես ինքնուս սիրել եմ երգել, ես ավարտել եմ Աբովյանի Զարե Սահակյանի երաժշտական դպրոցը որպես ջութակահար, 7 տարի սովորել եմ այնտեղ, ջութակով չեմ շարունակել, բայց հիմա կարողանում ես նվագել։ Նվագել կարողանում եմ, պիշտաշուտվանից չեմ նվագել, հա, սիրողական նվագում եմ, իսկ երգով միշտ սիրել եմ երգել, դեմ որ առիթներին, ընկերական շրջապատում միշտ սիրել եմ երգել, իսկ որպես կոնկրետ պրոֆեսիոնալ զբաղվում եմ երգով արդեն մոտավորապես 2 տարի է։ Շատ լավ, այ ինչ երգեր ես դու կատարում հիմնականում, որ ոճի մեջ ես դու ավելի շատ քեզ գտնում, որտեղ երգիչները տարբեր ոճերի մեջ են երգում, հետո նոր հասկանում են, որ այս 1 կամ 2 ոճը հենց իրենցն է եւ իրենք պետք է հմտանան այդ ոճում։ Ես փոքր տարիքից մեծացել եմ շատ տարբեր երաժշտական, ասենք, տեսականու մեջ, ասենք ասեմ, թե ռաբիզ երաժշտություն, թե էստրադայի մեջ, իսկ ու ավելի շատ իմ մեջ նստված կատովել հենց այդ երկու տեսակը՝ ռաբիզ, էստրադա, բայց քանի որ այս պահի դրությամբ ժողովուրդը պահանջում ավելի նորաոճ երգեր, փորձում ենք նաև պահանջ ժողովրդի պահանջներին համապատասխան լինել։ Շատ լավ, այսօր խստապահանջ են մեր հասարակությունը, ինչ են փորձում լսել կամ ինչ են ուզում լսել, որ դուք փորձում եք ճիշտ ներկայացնել ձեր երգը։ Ինձ թվում է, ինչքան էլ ժողովուրդը խստապահանջ են, ժողովրդի մեջ այսօր այնքան շատ ընտրությունը, այնքան շատ տարբեր, շատ լավ երգիչներ, շատ լավ արտիստներ ունենք մեր շոու բիզնեսի մեջ, ժողովրդի ինք իրեն ընտրում է, իշկան էլ խստապահանջ են, իրանք այդ խստապահանջը ունելով հանդեր, ճիշտ լսել, իրանք գիտեն ում լսեն, մարդիկ կան, որ իրանք իրենց ոճով շատ տարբերվում են, ես ինքս փորձում եմ իմ ոճով տարբերվել, ինչ որ չափով ստացվում է ու հաստատ ամեն ինչ անելու եմ, որ ավելի լինի։ Շատ լավ, այ իսկ ընտանիքում եղել են երգիչներ կամ երգի հետ կապ ունեցող մարդիկ, որ դու ժառանգել ես նրանցից։ Որպես երաժիշտ իմ ընտանիքում չկայի որպես երաժշտական կրթություն ունեցող մարդ, բայց օրինակ տատիկը շատ լավ երգում է, մամա շատ լավ ձայն ունի, բայց որպես իրանք երաժիշտ չեն, հասկանալի է։ Շատ լավ, այ ստեղծագործություններից խոսեմ, դու ինքդ ստեղծագործում ես երգի բառեր եւ երաժշտություններ գրում ես, թե դեռ ոչ։ Դեռ ոչ։ Իսկ ինչ երկերով է ներողություն, այ խոսեցինք ռաբիզ, էստրադա, չգիտեմ, ուրիշ ոճում դուք ես երբևէ չես փորձել, թե փորձել ես պարզապես չի ստացվել կամ չես հարմարվել, որ դա քոնը չէ։ Ճիշտն ասած, ինձ թվում է ցանկացած երգիչի համար էլ առանձին ինչ-որ մի անկյուն կա, որ այդ անկյունի մեջ ինքը առանձնանում է ինքը իր հետ ու տարբերվում է ինքը իր համար բոլոր մյուս, ասենք, իր ընտրած երկերից, այսինքն եթե ես հիմա երգում եմ օրինակի համար էստրադա, ռաբիզ կամ նմանատիպ ինչ-որ երգեր, ես ինքս իմ մեջ միշտ փորձում եմ երգել ավելի ֆիրմա գործեր, մեր երաժշտական ասպարեզի ասած։ Այդպես են ասում, այո, շատ լավ։ Կորպորատիվներին եւս երգում եք եւ պահանջարկը մեծ կա։ Ինչպես է ընդունվում ձեր երգը հասարակության կողմից, դուք ինչ եք նկատել, որովհետեւ յուրաքանչյուր անգամ հանդիսատեսը փոխանցում է իր էմոցիաները դեպի արտիստ։ Ինչ եք զգացել այսքան ժամանակ։ Ճիշտ ասած, ես շատ լավ եմ զգում, երբ որ գնահատվում է իմ արած աշխատանքը,
ոնց որ ասում են բոլորին չես կարող գոհացնել, միշտ էլ լինելու անենց մեկը, որ ու չգիտեմ, դժգոհություն առաջացնի, բայց հիմնականում գոհ են մնացել իմ հաճախորդները, իմ լսարանը ինձանից։ Շատ լավ, այ այսպես դուք սովորել եք Աբովյանի, այո, երաժշտական դպրոցը, բացի այդ, որտեղ եք կրթությունը շարունակել, հետագա որ ավելի պրոֆեսիոնալիզմ ձեռբերեք։ Ես որպես այդպիսին ինչ-որ կրթական հաստատությունում չեմ սովորել, ես մասնավոր պարապել եմ իմ մեծ վարպետի մոտ, Էդուարդ Բեկլարյանի մոտ, 5 ամիս քրտնաջան աշխատանք, ամեն օր կարելի ասել առավոտից երեկոյան մինչև ուշ գիշեր ես մնացել եմ իր մոտ, մինչև ինքը տունը ճանապարհել իմ վարպետին, նորեկել եմ տուն։ Քրտնաջան աշխատանքի իր արդյունքները տվել է։ Շատ լավ, այ ում ես համարում վարպետ երկի ասպարեզում, քո համար ով է ասում, այսպես ասած, ում ես շատ սիրում, ում գործերն ես շատ հավանում և փորձում ես մի փոքր նմանվել նրան։ Շատ դժվար հարց տվեցիք, որովհետև անկեղծ շատ-շատ մեծ վարպետներ ունենք։ Կլինի հայ թե արտասահմանյան, որովհետև յուրաքանչյուրը ասում է, չէ, այս ինչ երգիչը ինձ համար մեծ վարպետ է և իհարկե ես անգամ եթե երգիչ չեմ, ես ընդունում եմ այն մարդկանց գործերը, որոնք ինձ հոգեհարազատ են և ականջահաճո են։ Ես օրինակ շատ-շատ սիրում եմ Պաշիկ Պողոսյան, ես շատ սիրում եմ… Դժվարանում ես պատասխանել։ Այնքան շատ մարդ կա անկեղծ, այնքան շատ երաժիշտ կա, որ իրոք շատ եմ սիրում իրենց երգերը, իրենց կատարելա գործված այդ տեսակը, որ միջև այսօր մարդիկ լսում են ու այդ ձևը չի հնանում։ Շատ եմ սիրում Արմեն Ալոյանին։ Իսկ համաշխարհային դեմքերից ում կարծես, եթե կան ավելի սիրելի քեզ համար։ Ես ճիշտ ասած նոր լսում եմ ինձ իր երաժշտությունը, ես Ադել եմ շատ սիրում լսել։ Ահա, այսօր Ադել եմ Ջեյմս Բրաունն եմ շատ սիրում։ Սիրում եմ Պավարոտի։ Այո, համաշխարհային մեծ ստեղծագործողների, շատ լավ։ Ես այս պահին առաջարկում եմ Մարտին ջան դիտել տեսահոլովակը հենց քո, որից հետո վերադառնանք ու խոսենք հենց քո նկարած տեսահոլովակից։ Գնացինք հարգելի հեռուստատեսող, դիտում ենք Մարտին Մուրադյան տեսահոլովակը, վերադառնում և շարունակում մեր հետաքրքիր զրույցը։ Վայելեցինք Մարտին Մուրադյանի և Անաստասիա Բրուխտի, որտեղ դու, այնտեղ ես կատարում եմ հարգելի հեռուստատեսող, այս պահին Մարտին ջան, ուզում եմ հարցս ուղղել հենց տեսահոլովակից, երբ է նկարահանվել, ինչքան ժամանակ տևեց և ում էր գաղափարը տեսահոլովակի։ Տեսահոլովակի գաղափարը, միտքը, առաջարկը ես ստացել եմ իմ պրոդյուսերի կողմից, շատ մեծ աճիպով համաձայնվել եմ մտքի հետ։ Տեսահոլովակը նկարել ենք հունվար ամսին, հունվար ամսի 12-ին։ Ընդհանուր տեսահոլովակի միտքը կարելի է ասել թիմային աշխատանք է եղել, նախապես ոչ մի բան պլանավորած չի եղել, մենք տեղում ավելի պայծառ ու ավելի գեղեցիկ մտքեր ունեցանք, քան միջև այդ, որ մտածում էինք։ Տեսահոլովակը նկարահանվել է Մոսկվայում ու այդպես։ Որքան ժամանակ տևեց նկարահանումներին մասնակցելը, որտեղ տեսահոլովակ նկարելը այնքան էլ հեշտ գործ չի։ Ես ինքս մասնակցել եմ նկարահանումների նմանատիպ, բայց այնքան էլ հեշտ գործ չի։ Ինչ էիք, ինչքան ժամանակ էր սա ձեզանց պահանջվում և ինչպես հասցրեցիք այս հետաքրքիր գործը։ Կոնկրետ տեսահոլովակը, եթե անկեղծ, նկարահանվել է 1 օրվա ընթացքում, քրտնաջան աշխատանքի իհարկե շնորհիվ, որովհետև բոլորս նպատակ էինք դրել, որ պետքա շատ շուտ ամեն ինչ անենք, մաքսիմում լավ բորակով ու ամենա կատարելագործված տեսակով փորձենք ժողովրդին ներկայացնենք երգը։ Ստացվեց։ Շատ լավ, Մարտին ջան, դու բնակվում ես Ռուսաստան Դաշնությունում, ուզում եմ հարցս ուղղել հետևյալը. Ինչպես են ընդունում հայ երգին, հայ երգը, երգարվեստը դրսում առհասարակ, որովհետև շատ սիրված են մեր հայկական երգերը առհասարակ Հայաստան սահմաններից դուրս։ Ճիշտ ասած, շատ լավ, նույնիսկ ավելին, քան ես պատկերացնում եմ միջև Ռուսաստանի Դաշնությունում գտնվելը, որովհետև նույնիսկ այլ ազգի ժողովուրդները, ռուսները հենց, իրանք շատ են լսում մեր հայ երգիչներին,
U շատ ժամանակ կապ չունի հայերենը երկը թե ռուսերեն, իրանք սիրում են արտիստի երկը, արտիստի ձայնը, իրանց տեմբրը, ու շատ են լսում մեր հայ երկիչներին, շատ սիրված են մեր հայ երկերը։ Շատ լավ, դա ուրախալի փաստ է, մեզ համար, բոլորիս համար ուրախալի փաստ է, որ հայկական երկն ու պարը մշակույթ առանձնարարք, ինչու՞ չէ նաև սպորտը աշխարհի մեծամեծ բեմերում մշտապես մենք հաղթող ենք ճանաչվում և իհարկե սիրված ենք։ Այ համերգային շրջագայություններից խոսենք, եղել են համերգային շրջագայություններ, որտեղ և ինչպես է այդ դրսում Ռուսաստանից բացի որտեղ եք եղել և ինչպես է այնտեղ ընդունվել ձեր երգը։ Ճիշտ ասած, ես դեռևս եղել եմ մենակ Ռուսաստանում, կազմակերպել է համերգներ, որտեղ շատ ու շատ արտիստների հետ ելույթ եմ ունեցել, դե սկզբում մարդիկ չեն ճանաչում, պետք է գոնե ինչ-որ չափով ճանաչում ունենաս, դրա համար փորձել եմ ամեն ինչ անեմ, Երևան ժողովրդի աչքին, ժողովրդին նույնպես իմ երկերով ներկայանամ, ներկայանալ ու դառնալ սիրելի, ու դառնալ սիրելի, այո։ Շատ լավ, այ ինչ նորություններ ունես ապագայում։ Եկեք շագերտները չբացեմ, լրիվ ամբողջությամբ չբացենք, բայց իհարկե շատ նորություններ ունեմ մոտ օրերս նույնիսկ։ Ես Հայաստանը եկել ճիշտ ասած տեսահոլովակ նկարելու համար, մոտ օրերս տեսահոլովակը կնկարենք ու շատ շուտով կհանձնեմ ժողովրդի դատին։ Իսկ հետագայում շատ պլաններ, շատ գեղեցիկ երկեր բոլորի համար։ Կարևորն ասացիր, հան եկել ես Հայաստան, որպեսի մեր հրաշք Հայաստանում, մեր հրաշք աշխարհում նկարահանես տեսալովակ և իհարկե հանձնես քո հանդիսատեսի ու սիրելիների դատին։ Շնորհակալ ենք քեզ, Մարտին ջան, շնորհակալ ենք, որ հրավերես չմերժեցիր և առավոտը մեզ հետ, քեզ մեծամեծ հաջողություններ ու մշտապես եղիր առաջնայիններից մեկը աշխարհում, Հայաստանում, դե բնականաբար քեզ կճանաչեն, իսկ Ռուսաստանում ու դրսում առասարակ Եվրոպաներում դու պետք է միշտ հայ երկը բարձր պահես։ Անպայման։ Ապրեք շատ, հարգելի հեռուստատող, հիշեցնեմ, որ իմ հյուրներ երգիչ Մարտին Մուրադյանը, նրան մաղթում ենք մեծամեծ հաջողություններ ու մեծ բեմեր, այս պահին վայելում ենք տեսահոլովակ, որից հետո ես վերադառնում եմ ու շարունակում իմ աշխատանքը։ Վերադառնում ենք տաղավար, բարի լույս եմ մաղթում բոլորիդ, որ միացել եք մեզ և իհարկե դիտում եք բարի լույս ծրագիրը Կոտայք մարզային հեռուստաընկերության, այսօր մայիսի 5-ն է և ես շարունակում եմ ընթերցել հոբելիարներին, ովքեր ծնվել են այս օրը, առավել հայտնի ձեզ։ 1899 թվականի մայիսի 5-ին Շուշիում է ծնվել հայ ռեժիսոր, դերասան Տիգրան Ավաքի Շամիրխանյանը։ Փոքրահասակում ընտանիքի հետ տեղափոխվել է Բաքու, այնուհետև Թիֆլիս։ Սովորել է Ներսիսյան դպրոցում, 2000 տարիներին հանդես է եկել սիրողական ներկայացումներում։ 1921-22 թվականներին սովորել է Մոսկվայի հայկական դրամատիկական ստուդիայում, ապա ընդունվել է Մոսկվայի թատերական արվեստի պետական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետը, որն էլ ավարտել է 1934 թվականին։ Ավելի քան 13 տարի հանդես է եկել որպես դերասան, հիմնականում որպես կատակերգակ, խաղալով մոտ 40 դեր։ Գրեթե նույնքան էլ ներկայացումներ է բեմադրել որպես ռեժիսոր։ Առաջին ռեժիսորական աշխատանքը եղել է 1929 թվականին Երևանի Պատանի հանդիսատեսի Թատրոնի Անդրանիկ ներկայացումը Պայթյունում։ Որպես ռեժիսոր հանդես է եկել նաև Լենինականի Մռավյանի անվան թատրոնում։ Դերերի թատրոնում եղել են Դարչինյանի Ցասումը և Գիգոն Պեպոն։ Դերասանական արվեստի հիմունքներ գրքի հեղինակն է։ Եվ 1988 թվականի մայիսի 5-ին Լոնդոնում է ծնվել անգլիացի երգչուհի, երգահան, Գրեմմիի բազմակի մրցանակակիր Ադելը, Ադել Լորի Բլու Էդկինսը։ Ադելն առաջին անգամ երգել է դպրոցական բեմում և կատարել է երգիչ Գաբրիելի Ռայս երգը։ Այդ ժամանակաշրջանից նա իր վրա կրում է սիրելի կատարողների Էտա Ջեյմսի և Դասթի Սպինգֆիլդի ազդեցությունը, խոստովանելով, որ նրա ձայնագրությունները պատահաբար են հայտնվել իր ձեռքում։ Նա սովորել է Լոնդոնի կատարողական արվեստի և տեխնիկայի դպրոցում, ուսումն ավարտել է 2006 թվականի մայիսին։ Երկու ամիս անց նա իր երկու կոմպոզիցիաները թողարկեց Platform Magazine.com online մշակութային ամսագրում։ Իր առաջին բրիտանական շրջագայության նա մեկնեց 2007 թվականին։ Հենց այդ ժամանակ MySpace-ում հայտնվեց Ադելի դեմո ձայնագրությունը, որն արվել էր վաղ տարիքում։ 2010 թվականին նա առաջադրվել էր Grammy-ի որպես լավագույն pop vocal կատարում։
Hometown Glory երգի համար։ Նույն տարվա սեպտեմբերին կատարելով Bob Dylan-ի հանրային Make You Feel My Love երգի cover տարբերակը բրիտանական X Factor նախագծի ժամանակ, cover-ը թողարկվեց ու բարձրացավ չարթերի 4-րդ հորիզոնական։ Առաջին single-ը Rolling in the Deep-ի շուրջ 7 շաբաթ մնաց առաջին տեղում Billboard Hot 100-ում։ Ալբոմը բարձրացավ առաջին հորիզոնական Մեծ Բրիտանիայում, Իռլանդիայում, Շվեյցարիայում, Գերմանիայում, Նիդերլանդներում, Նոր Զելանդիայում, Ավստրիայում, Բելգիայում։ Հաջորդը Samion Like You ստեղծագործությունն էր, որն Adele-ը կենթանի կատարել է Brit Awards-ի ժամանակ։ Այս երգը նույնպես առաջինն էր Բրիտանիայում։ Official Chart Company-ի տվյալներով Adele-ը իր 2 ալբոմներով եւ 2 երգերով գտնվել է առաջատար հնգյակում, դառնալով 2-րդը պատմության մեջ Beatles-ից հետո, որոնք եւս հասել էին նման արդյունքի։ 2012 թվականին Grammy-ի մրցանակաբաշխությունն Adele-ը հաղթեց միանգամից 6 անվանակարգերում։ 2013 թվականին ստանում է Ոսկե գլոբուս եւ Oscar 007։ Adele-ն ունի 136 մրցանակ, որոնցից 15-ը Grammy է։ Նա պարգևատրվել է նաև բրիտանական կայսրության շքանշանով, մշակույթի և արվեստի զարգացման գործում ունեցած ավանդի համար։ 2017 թվականին նա զբաղեցել է 3-րդ տեղը Forbes ամսագրի ամենաբարձր վարձատրվող մինչև 30 տարեկան հայտնիների աղյուսակում։ Շնորհավորում ենք Adele-ին, ծննդյան օրվա արդիվ նաև, նա 35 տարեկան է, բայց արդեն հասցրել է բազմաթիվ մրցանակներ, պարգևներ, շնորներ եւ իհարկե բազմաթիվ երգեր ու կատարումներ հանձնել իր հանդիսատեսի։ Շնորհավորում ենք նրան եւ մաղթում ստեղծագործական բուրըն վերելքներ եւ տոներից այսօր մայիսի 5-ին տոնում է մանկաբարձի համաշխարհային օրը։ Դանիայում եւ Նիդերլանդներում ազատագրության օրը, Ճապոնիայում եւ Հարավային Կորեայում երեխաների օր, Ղրղստանում սահմանադրության օր եւ այսօր տոնվում է որպես Եվրոպայի օր։ Այսպիսին էր մեր տոները եւ իհարկե ծննդյան հոբելյարները եւ բարելույսի ավարտին չենք մոռանում օրվա աֆորիզմը. Աշխարհը մեզ համար փոխվում է կարդացած ամեն գրքից հետո։ Շատ կարդացեք գրքեր, ինքնակրթվեք, ինքնազարգացեք եւ այսպիսի մի խոսք էլ կա, ասում է այն տունը, ուր գրքեր չկան, նման է հոգու զուրկ մարմնի։ Հաճախ կարդացեք եւ գիրքը ձեր լավագույն ընկերը կլինի ցանկացած իրավիճակում եւ գրքերում դուք կգտնեք ձեր ցանկացած հարցի պատասխան։ Ահա այսպիսիների մայիսի 5-ի բարի լույսը, ես Երևան Մարիան եմ, սիրով տաղավարից աշխատեցի ձեզ համար, ես ձեզ մաղթում եմ բարի հանգստյան օրեր, շաբաթ և կիրակի եղեք առողջ, եղեք հանգիստ, մի ծանրաբեռնեք ձեր ուղեղը, որպեսի 2-7 օրը պարտադիր վերադառնաք աշխատանքի ու շարունակեք ձեր աշխատանքը ամենայն սիրով ու մեծագույն պատրաստակամությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում Կոտայք մարզային հեռուստաընկերության տնօրինությանը եւ իհարկե աշխատակազմին այս 1 շաբաթվա հաճելի եթերները ապահովելու համար։ Մենք կհանդիպենք 2-7 օրը եւ ելի ու ելի կմաղթենք ձեզ բարի լույս հայեր, բարի լույս հայոց աշխարհ։ Ահա այսպիսին էր, մնացեք բարյավ, մնացեք խաղաղությամբ եւ եղեք առողջ։